Համայնքների ակումբավարների համար ամենահագեցած ու հետաքրքիր աշխատանքային պահերը լինում են հատկապես տոնական օրերին։ Նրանցից մեկն է Շալուայի համայնքի ակումբավար Գայանե Ապրեսյանն է։ Պատասխանատվության երկչափաբաժնով Ամանորի և Սուրբ Ծննդյանտոների շրջանակում դպրոցում նախատեսված միջոցառումների նախապատրաստական աշխատանքներին է լծված։ Համայնքում մեկան ջահելներ չկան, հիմնականում գործը դպրոցի բազայի վրա է հիմնված։ Հանդեսները դպրոցի աշակերտների հետ միասին, բայց սպորտային խաղեր, եթե կազմակերպում ենք, համայնքի երիտասարդներն են մասնակցում։ Իսկ ընդհանուր դպրոցում, ու ասենք այստեղ լույսը բանահարմար է, հանդեսները մենք այստեղ ենք անում ուսուցչանոց։ Շալուայի կրթջախը ոչ միայն աշակերտների, այլև համայնքի գրեթե բոլոր բնակիչների համար յուրօրինակ մի հաստատություն է, որն իր գործնեայությամբ գիտելիքի հիմնական մատակարարից բացի նաև բնակավայրում աշխույժ մթնոլորտ ապահովող կառույց է հանդիսանում։ Հետևաբար, ուսումնական այս հաստատությունն իր ձեռքբերումներով ու խնդիրներով հանդերձ համայնքի բնակչության ուշադրության կենտրոնում է։ Ճիշտ է, դպրոցը 2014-ին նշանակալի ձեռքբերումներ չունեցել, բայց այդուհանդերձ ունեցած հաջողությունների մասին հատկապես շրջանավարտների առումով հպարտությամբ է խոսում տնօրենը։ Սեպտեմբերին բուհընթորողներ շատ ենք ունեցել, դա իհարկե մեր համար էլի ձեռքբերում է։ Կրթօջախի ուսուցչական կազմն անում է հնարավորն աշակերտներին գիտելիք տալու հարցում։ Աշակերտներն էլ արդարացնում են ուսուցիչների սպասելիքները։ Ի դեպ, Շալուայի դպրոցում տաղանդավոր աշակերտներ կան, նրանցից ոմանք եթե ձեռագործության ու նկարչության մեջ են հմտացել, ապա որոշներն էլ արդեն հմուտ ստեղծագործողներ են։ Քոնավը մինչ այդ մի մարդ էր վարում, նավում անընդհատ մատյաններ շարում, իսկ հիմա արդեն դու մեծ ես դարձել։ Շրջանավարտի մասին գրված բանաստեղծությունը թե որ երրորդն է, Հասմիկ Հակոբյանը դժվարանում է ասել, բայց այն, որ շարունակելու է հավատարի մնալ իր նախասիրությանը, համոզված է։ Մոտավորապես ունեմ 40 ստեղծագործություն, արդյոք չեմ փորձել գրել, հիմնականում չափածո եմ գրում։ Եթե խոսելու լինենք շենքային պայմանների մասին, ապա մարզադահլիճի առկայության առումով շրջանում համայնքի դպրոցը եզակիներից է։ Աշակերտների կողմից թերևս ամենասիրված դասաժամը պաշտաճ մակարդակով կազմակերպելու համար կա բոլոր հարմարությունները։ Ֆիզիկականից բացի նաև մտավոր պայքարի մեջ մտանալու բոլոր հնարավորություններն ունեն Շալուայի աշակերտները։ Իմաստուն խաղի հանդեպ նրա ցուցաբերած հետաքրքրությունը հպարտանալու տեղիք է տալիս տնօրենին։ Բավականի լավ շախմատ խաղացող երեխաներ ունենք տարական դասարաններում։ Փորձում ենք դիմել նախարարություն կրթության բաժին, որ շախմատի խմբակ բացեն, որովհետև ցանկությունը մեծ է նաև բարձր դասարաններում, ասենք շախմատ պարապետ։ 2015-ի շատ սպասելիքներ ու նաև երազանքներ ունեն, իսկ ցանկությունների առաջին հորիզոնականում շատ աշակերտներ ունենալն է։ Կուզենայի, որ դասարաններում ավելի շատ մարդիկ լինեին, ավելի շատ երեխաներ, այսպես միացյալ չլինեինք, որովհետև հիմա իրար շատ ենք խանգարում միացյալ վիճակում։ Դպրոցի երկրորդ հարկում որոշումներ կան, կուզեին, որ այդ կուզեին վերակառուցվի։ Անձրևների ձնհալի ժամանակ ջուրը լցվում է դպրոցի այդ անկյունային մասում, արդեն քանդված մաս կա, ցանկալի վերանորոգել, որ վտանգ չլինի։ Իսկ մեր համար ավարտական դասարան ենք, 2015 թվականի հետ կապված շատ մեծ հույսեր ունեմ, երազանքներ։ Կուզենամ, որ 2015 թվականին հանկարծ ասենք չոր պատերազմ կռիվ չլինի, բոլոր զինվորները խաղաղ հետ կան, որոնց մեջ նաև կա իմ եղբայրը։ Շալուայի դպրոցի ուսուցիչների և աշակերտների հետաքրքրությունների և մտահոգությունների շրջանակն իրարից գրեթե չեն տարբերվում։ Հույս ունեմ, որ հարազատ կրթօջախի հետ կապված խնդիրները մինչև տարեվերջ կլուծվեն։ Գենադե Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր։